Կոտայքի մարզի Սարալանջ գյուղում այս կիրակի նշանակված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցում են գործող գյուղապետ հանրապետական Գեգամ Զիլֆիյանը եւ անկուսակցական Մագիչ Մեհերյանը։ Երկրորդ թեկնածուն գործող գյուղապետի ազգականն է։ Մեր այս տեղեկությունը հաստատեց Գեգամ Զիլֆիյանը։ Գործող գյուղապետին հարցրի, այդ դեպքում ինչ ընտրապայքարի մասին կարող է խոսք լինել։ Գյուղապետը պատասխանեց, թե պայքար ընդհանրապես չկա։ 255 ընտրող ունեցող Սարալանջում, սակայն տեղական ընտրությունների այս օրերին էլ գյուղացիներին ավելի շատ է հուզում, ինչպես իրենք են ասում, ջրի բացակայության եւ ջրի անհիմն պարտքերի հետ կապված պատմությունը։ Գյուղացիները դեռ տարակուսանքով են հարցնում, թե ինչպես կարող է որևէ երկրում 10 տարվա լռությունից հետո գան եւ ասեն, թե պարտքեք 400 000 դրամ, 500 000 դրամ։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության որոշմամբ 30 000 դրամ ստացող կենսաթոշակառուն շարունակում է զրկվել դրա 1/3-ից։ 2011 թվականից իմ աշխատավարձ պահում են 10 000 եւ թոշակից 13 000 դրամ։ Այո, այդքան գումար ես պակաս եմ ստանում։ Ո՞վ է պահում, ո՞նց են պահում։ Հիմա սոցապից են պահում 13 000-ը, 10 000-ը ստեղ գյուղապետարանից են պահում ինձ։ Հայ ջրմուխ կոյուղին դատարան էր դիմել շրջանցելով հայցային վաղեմության ժամկետը։ Օրենքից անտեղյակ գյուղացիներն էլ ուշացած տեղեկանալով, որ կանգնել են փաստի առջև, վկայակոչում են դատական անկախության վերաբերյալ պաշտոնական հայտարարություններին հակասող կոնկրետ փաստերը եւ այդպիսով պատճառաբանում հանրապետական բարձրագույն ատյաններին դիմելու իրենց քայլը։ Ուրեմ ես նամակ գրեցի, ընդեղ Սերժի աշխատակազմանցից եկավ այդ թուղթը, ես նորից նամակ գրեցի բանում։ Կառավարությանը։ Այո, կառավարության ես նամակ գրեցի, նրանք պատասխանեցին, եկավ Եղվարդ դատարանից գնաց է հարկադիր։ Հիմա հարկադիրում ինձնից պա, այդքան փող գնում հարկադիր, որ նրանք մուծեն Աբովյանի ջրմուխ կոյուղը։